Արևմտյան Հայաստանի Հանրապետության Երևանյան գրասենյակում տեղի ունեցավ մեդալների հանձման հանդիսավոր արարողություն, որի ժամանակ նախագահ Արմենակ Աբրահամյանը հանդես եկավ ելույթով, պատասխանելով ներկաների հարցերին։ Կարևոր է, որ իմանաք, որ այն ժամանակ մեր բոլոր դողաները անոնք չէին սպավեր հրամատ պայելով, մենք աշխատեինք մեր հայրենիք ազատագրելու համար, մենք չենք գայնել մի տեղ, սպասելով, եթե թշնամին գուկա կամ չի գալիս, մենք աշխատեինք մեր ամբողջ իրականության մենք մի ուրիշ տեսակ մարդիկ ենք, ինչու ասեմ ձեզի, այսինքն մեր սերունդը, մեր սերունդը միշտ ազատագրվեցավ հայրենիք, այսինքն մեր ժամանակեն միշտ մենք ազատագրեցինք, որևէ դեղ, որ գրվեցինք, դոլա այստեղ, Սուրիա կամ որևէ դեղմը, Քեսաբը, Գամշլի, Ջեզիրենի ընտանուրը, մենք միշտ ազատագրեցինք. Պարոն Աբրահամյան, գիտենք, որ օրեր առաջ եք վերադարձել Արևմտյան Հայաստանից, եղել եք շատ քաղաքներում, գյուղերում, այ կպատմեք մեզ, ինչպես էին իրենց զգում Արևմտյան Հայաստանի բնիկ ժողովուրդը և ինչ վիճակում էր մեր մշակութային ժառանգությունը։ Անոնք անդեղ անշուշտ լավ գիտեն, ինչ կատարվեցավ, բայց չեն լիաստափված, նույնիսկ անոնք գուզեն հայել լալ, ադե իմնական խնդիրը իրենց համար այսօր, իմնական խնդիրը հայել լալը ինչպես, հայել լալը ինչ կնշանակ է, երբ մենք ուկան գսենք, բայց դուք հայեք և ինչ-որ կապված է ուրիշ արժեքներով, կապ չունի հայության արժեքներով, որովհետև որ դուք կաբրիկ սերունդներ ի վեր, կաբրիկ Արևմտյան Հայաստանը և դուք այսօր նույնիսկ գուզեք պաշտպանել ձեր ինքնությունը Արևմտյան Հայաստանում, ադ հայությունը, ինքը ամեն ինչ պատրաստ է անելու իրեն ինքնություն պաշտպանելու համար, բայց գուզեն ճիշտ հասկանալ, ինչպես, ինչ ճանապարհով, կան որ կմտածեն, որ ավելի կարճ ճանապարհ է, օրինակ գրոնական ճանապարհը, հայ մնալը կամ հայ թաքցնելը իբր թե, կան որ կմտածեն, որ պետք չէ գրոնական որևէ բանը, ինչպես որ այն արդեն կփավե, կան որ կմտածեն, որ պետք է աշխատին ավելի շատ, օրինակ, մշակույթի վրա, ձարավեն մեր մշակույթին, պարոն Գինոսյան, Արևմտյան Հայաստանի այսօրվան հայությունը ձարավեն մեր մշակույթին, ձարավեն մեր բարերում, ձարավեն մեր երաշխությամբ, մենք պետք է լուրջ մտածենք այդ մասին, որպեսզի անոնք իրենց պատասխանենք, պատասխաններ ներկայացնենք իրենց, անոնք հարցեր ունին, մենք պատասխաններ պետք է անպայման իրենց ներկայացնենք, ադոր համար այսօրվան իրենց հիմնական խնդիրը իրենց ինքնություն պահպանելն է, և որպես հայ, և որպես Արևմտյան Հայաստանի հայ։ Պարոն Աբրահամյան, ձեր խոսքի մեջ նշեցիք, որ Արևմտյան Հայաստանի բնիկ ժողովուրդը ծարավ է հայկական երկին, պարին, այ ինչպես են հենց այդ ծարավը հագեցնում։ Այսինքն անընդհատ անոնք թողելա ինտերնետի միջոցով, YouTube-ների միջոցով, ռադիոներու միջոցով, անոնք ամիջապես, որ հայկական երաշխություն մգա, ամիջապես գպանան և ամիջապես գխմեն այդ երաշխությունը, գվերցնեն այդ երաշխությունը և գերևա, ամիջապես, որ հոն գերտակ գերևա, որ արդեն իսկապես պետք ունին։ Թուրքիայում և Արևմտյան Հայաստանում վերջերս հրդեհներ բռնկվեցին, Արևմտյան Հայաստանի բնությունը որքանով տուժեց դրանից և ինչ վնասներ հասցվեցին մեզ։ Հա, իմա ասեմ ձեզի, չէ, այդպես չէ, որովհետև ամեն ինչ կատարվեցավ ավելի շատ Սև Ձովի եզերքի վրա, ասենք թե իրականության ներսից, Արևմտյան Հայաստանի ներս շատ չոր է, անցրև չի գալ, դեպի անապատ գերտանք, բաժարները կան, ինչու անցրև չի գա,
որովհետև անդար չի գա։ Ինչու անդար չի գա։ Որովհետև իրենց ապրելակերպը համապատասխան չի մեր բնորանին հետ։ Եթե մեծ քանակով ոչխարները հեզերով գբայես, այդ անասունները գվարեն ամեն ինչ, գուտեն ինչ որ կա, բացի որ շատ հիմա մեծ չափով Եգիպտացորենն արգցանեն անդեա, եւ Եգիպտացորենը արտիզանական ջուրը շատ կորտակորզե։ Այդ որ համար իրենց ապրելակերպը դեմ է մեր բնորանի վիճակին։ Մի խոսքով Արմենիան Հայաստանը հայերուն պետք ունի։ Ինչու պետք ունի հայերուն, որովհետև որ ոչ շուտ բնիկն է հայը, բայց հայի ապրելակերպը ավելի շատ համապատասխան է այդ բնորանին հետ, քան թե մնացած մշակույթները, մշակույթները կամ գրոները, բայց մշակույթները վերջի վերջո։ Այսինքն մշակույթի մեջ երկու իմաստ է գա, գա մշակույթը որպես արվեստ եւ գա մշակույթը որպես մշակել հողը եւ այլն։ Այդ մշակույթի վիճակը համապատասխան չէ վնաս գրել հայրենիքին, մենք պետք է անպայման անդրադառնանք այդ խնդիրներուն վրա։ Մանավանդ օրինակ նույն խնդիրն ունենք Օրմիայի լիճի հետ, որովհետև Օրմիայի ջուրը շատ իջավ եւ շատ խնդիրներ կան իմագույմա։ Աշվիարներով, որ իմացեք, ես դերեկությունները ստացա, որ նույնիսկ Օրմիայի տարածաշրջանում շատ հայական քյուղեր կան, այնպես չէ, որ գեսեն ադերբեջանցիներն են։ Գիտեք ինչ կա, շատ պրոպագանդ կտարածվի եւ այդ պրոպագանդը սուտ է։ Վերջի վերջո իմացեք, որ Օրմիայի շրջանում շատ հայական քյուղեր կան։ Մեր ազատագրական բանակը, որ Լեոնիդ Տասկալյանի կարխավորությամբ, իմքը նպատակը շատ հստակ էր։ Մենք ստեղծենք այդպես ուժը, որպեսզի ունենանք ազգային բանակը։ Եվ ինչ որ կատարվեցավ եւ ինչպես կատարվեցավ, ապացուցեց, որ պարոն Ասկալյանի նպատակը հստակ էր եւ ճիշտ էր։ Ասենք թե եթե մենք չենք ստեղծեր մեր ազգային բանակը, մենք չենք գրնար ովևէ ձևով հայրենիք ազատագրել։ Եվ ինքը պարոն Լեոնիդ Ասկալյանը հավատացեց, որ ամեն մեկի մեջ այդ բոլոր հնարավորությունները կան, միասնական ձևով այդ բոլոր հնարավորությունները կան ճիշտ ուժեր եւ գիտակցաբար ուժեր բանակը ստեղծել հայրենիք եւ ազատագրելու եւ բախմանելու։